Ողջույն հարգարժան տիկնիկ եւ պարոնայք, առաջին լրատվականի ուղիղ եթերում Մեհրաբյան օնլայնն է, ես Ռուբեն Մեհրաբյանն եմ։ Այսօրվա մեր քննարկումը կսկսենք այն իրադարձություններից, որոնք տեղի են ունենում Ռուսաստանի Դաշնության Կուրսկի մարզում, որտեղ ուկրաինական զինված ուժերը հաջող հարձակողական գործողություններ են անցկացնում։ Իսկ Ռուսաստանը դրսևորում է ուղղակի անկարողություն դրանց դեմ ինչ-որ բան ձեռնարկել։ Երկրորդը, ուկրաինական անօթաչու թռչող սարքերով հուշկու հարվածներ են հասցվել Մարինովկա կոչվող օդակայանին, որտեղ տեղակայված են բազմաթիվ ինքնաթիռներ մարտական, և դեռ պարզ չի ինչ հետևանքների է այդ ամենը բերել, բայց ասում են այլևս այդ օդակայանը գոյություն չունի։ Այս ամենն ինչ քաղաքական հետևանք կարող է ունենալ, այս եւ մի շարք այլ հարցերի շուրջ քննարկման համար ես մի հարգարժան հյուր եմ հրավիրել Կիևից, Ուկրաինայի մայրաքաղաքից, տեսակապով, ում սիրով ուզում եմ ներկայացնել։ Наш сегодняшний гость Дмитрий Снегирёв, эксперт по военно-политическим вопросам из Украины, из столицы Украины, из Киева. Приветствую вас, господин Снегирёв. Спасибо, что приняли мое приглашение. Добрый день, спасибо за приглашение. Господин Снегирёв, мы пристально следим за развитием событий в Курской области и в соседних областях России, приграничных с Украиной, а также за вот успешными поражениями на дальнем расстоянии ряда очень важных объектов для России, в частности, вот нефтепромышленный комплекс в Ростовской области или аэродром Мариновка, который, по сведениям из открытой печати, цитирую, прекратил свое существование. Если вот эти вот элементы мозаики сложить воедино, какая картина вам, как эксперту, открывается и какие выводы можно на этом основании сделать? Прошу вас. Война перенесена на территорию Российской Федерации. Причем как физически речь идет о наступательной операции сил обороны Украины в Курской области, так и соответственно в моменте нанесения ударов по военной инфраструктуре вглубь Российской Федерации на расстоянии до 1800 километров. Речь идет об ударах по аэродрому Оленье. Кстати, данный аэродром – это место базирования стратегических бомбардировщиков, я извиняюсь, это на украинском, которые входят в так называемую ядерную триаду Российской Федерации. И, соответственно, нанесение удара по данному аэродрому засвидетельствовал факт полного отсутствия систем ПВО Российской Федерации, если беспилотник смог преодолеть расстояние 1800 километров и нанести удар по местам базирования самолетов стратегической, еще раз подчеркиваю, носителей ядерного вооружения, то это в первую очередь и политический удар по непосредственно позициям Путина и деморализующий эффект для населения Российской Федерации, который свидетельствует о том, что россияне не могут чувствовать себя спокойно даже на удалении от линии боевого соприкосновения на расстоянии более двух, ну фактически 2000 километров. Вы привели примеры ударов по аэродромам. Подобным образом украинская сторона на момент отсутствия разрешения бить по аэродромам с использованием западных видов вооружения, в первую очередь речь идет о крылатых ракетах воздушного базирования «Storm Shadow» производства Великобритании и, соответственно,
ракет «Атакам» с дальностью поражения до 300 километров производства Соединенных Штатов решает вопрос снижения активности ВКС Российской Федерации исключительно внутренними резервами, то есть нанесением ударов по аэродромам с использованием БПЛА и украинских ракет. Речь идет о модернизированных «Нептунах» и еще советской разработке С-200, которые также прошли характер глубокой модернизации. По поводу операции в Курской области. Впервые со времен Второй мировой войны война происходит непосредственно на территории Российской Федерации. И весьма показательным есть тот факт, что продвижение вглубь Курской области продолжается. На данный момент контролируется уже порядка 1250 километров, речь идет квадратных километров российских территорий. На данный момент силами обороны Украины проводится операция с фактической изоляцией российской группировки, сосредоточенной в Лужковском районе Курской области. А это порядка еще 700 квадратных километров территории, но главное, более 3000 российских военнослужащих, которые на данный момент отрезаны от основных баз материально-технического обеспечения. Речь идет о том, что украинской стороной уничтожены 3 моста и нанесены удары по понтонным переправам. То есть фактически продвижение продолжается. Российская Федерация продемонстрировала неспособность противодействовать, соответственно, силам обороны Украины непосредственно на территории самой Российской Федерации. Примечательно тот факт, что Путин, не рассчитывая исключительно на военную составляющую, а именно речь идет о вооруженных силах Российской Федерации, в моменте противодействия украинским подразделениям, совершает визит в Баку. Все посчитали, что это отвлечение внимания от событий в Курске. Нет. Речь идет о том, что Баку заявило о возможности вступления в БРИКС. То есть, фактически, организацию, контролируемую Российской Федерацией и Китаем. И поэтому визит в Баку следует расценивать не как отвлечение внимания от курских событий, а как элемент военно-экономического давления Российской Федерации. А речь идет о невозможности диверсификации поставки, соответственно, азербайджанской нефти и газа на территорию европейского континента, которые рассматривались как альтернатива российскому газу. Вот об этом следует говорить. И Баку четко продемонстрировало, кто стоял за успехами так называемой четырехдневной войны. Это не азербайджанская армия, а, соответственно, позиция Российской Федерации, которая способствовала оккупации армянских земель исторических. Речь идет об Арцахе. Но вернемся к событиям Курской области. На данный момент за 2 недели боев на территории Российской Федерации силам обороны Украины удалось взять под свой контроль территории больше, нежели за 9 месяцев активного российского наступления на Украине. Кроме этого, давайте говорить языком цифр. За 3 месяца летнего наступления на Донецком направлении российским войскам удалось захватить 12 населенных пунктов. За 2 недели наступления вооруженных сил Украины на Курском направлении взято под контроль 90 населенных пунктов Российской Федерации. И тактика продвижения сохраняет темпы. И основное, что мы должны понимать, что объединяет вот эти 3 пазла. Нанесение ударов по аэродромам, по, соответственно, нефтехранилищам и операция в Курской области. Это ослабление возможностей российской стороны в моменте активных действий непосредственно на территории Украины. Это фактически
разрушение тех мифов, которые десятилетиями создавались российской стороной. Речь идет о том, что российская сторона продвигала версию о том, что российские границы есть священные. И, соответственно, сам характер активных боевых действий на территории Российской Федерации невозможен, потому что Россия тогда задействует свою ядерную доктрину. Как оказалось, это всего лишь пустые угрозы. Вот именно. Вторую неделю идут активные боевые действия на территории Российской Федерации, а вместо того, чтобы ввести военное положение, объявляют контртеррористическую операцию. Более того, Конституция Российской Федерации предусмотрена, что в случае непосредственного вторжения и боевых действий на территории Российской Федерации президент имеет право огласить всеобщую мобилизацию. Конечно. Но, казалось бы, мы помним Вторую мировую. Вставай, страна огромная. Да-да. А оказывается, страна не встает. И президент почему-то не объявляет не то, что о всеобщей, даже о частичной мобилизации. Да. Более того, оказывается, с оперативными резервами большие проблемы. Именно. По данным балтийских стран, представителей балтийских разведок, стран балтийских, передислокация оперативных резервов осуществляется в Калининградской области. Причем весьма показательно, что перекидывают даже технический персонал, который задействован в обслуживании российских аэродромов. Да, да. Вот это вообще показатель. Это свидетельствует того, о том, что, соответственно, боеспособные подразделения российской армии с соответствующими морально-волевыми качествами, боевым духом, их практически не осталось. На данный момент Российская Федерация испытывает серьезные проблемы в моменте нейтрализации дальнейшего украинского продвижения. То есть, кроме военных составляющих вот этих трех пазлов, о которых мы говорим, это, соответственно, репутационные потери российской стороны, информационные, политические. Украина продемонстрировала, что способна проводить не только активный характер обороны на своей территории, но и, главное, успешно атаковать на территории противника. И причем продемонстрировал тот факт, что российская армия оказалась абсолютно не готова к подобным сценариям. Более того, те две линии обороны, которые были построены за счет бюджетных средств, а я напомню, на их строительство была выделена серьезная сумма, 200 миллионов долларов, они оказались прорваны буквально за неделю. Угу. Вот это еще один серьезный урок для Российской Федерации, что не инженерно-фортификационные сооружения являются основным препятствием, а в первую очередь моральный дух воинов, которые, соответственно, осуществляют характер активной обороны. В нашем случае это подразделение Вооруженных сил Российской Федерации. А на данный момент мы можем говорить о том, что в плен уже либо сдались, либо захвачены в плен более 2000 военнослужащих российской армии. Господин Снегирев, поневоле напрашивается аналогия с историей недавнего прошлого. Когда в 1941 году было наступление со стороны немецкой армии, был нанесен просто чудовищнейший удар, там ущерб был умопомрачительным, да, в окружение попадали по 3 миллиона человек. Это все прекращало свое существование, но в битве под Москвой решающий контрудар все-таки нанесли эти сибирские дивизии, которые были доставлены на место сражения. То есть они были. В настоящее время, когда мы смотрим, фактически у Путина есть все, кроме мобильных групп оперативного резерва, которые могли бы хотя бы элементарное противодействие оказать. Мы видим, этого просто не существует.
господин Снегирев. И мы видим еще и, да, вы вот очень правильно подметили, вот насчет и «вставай, страна огромная», и всеобщая мобилизация, мы видим, этого всего просто нет. Он ходит по столицам Северного Кавказа, ест яблоки, щупает детское питание, там, ест конфетки, обнимает там могильные плиты отцов тех или иных лидеров и так далее. Никакой адекватности этому всему. Чем это чревато для вот этой страны? Вот с точки зрения вот самого логичного русла развития событий, на ваш взгляд. Прошу. Спасибо за ваш профессионализм и за ваши исторические параллели. Вы очень четко подметили наличие сибирских дивизий в 1941 году под Москвой. На данный момент аналогичная ситуация и в Курской области. Уже есть информация о переброске сибирских дивизий на Курское направление. То есть представьте себе плечо логистики. Везут за несколько тысяч километров боеспособные подразделения. Но один момент, который отличает события 2024 года от 1941 года. Климатические условия. Не только сибирские дивизии сдержали даже наступление фашистской Германии. Это, соответственно, и морозы, которые внесли определенные коррективы плана немецкого командования. На данный момент лето. Максимум осенний период будет затяжным характером боевых действий. Причем следует отметить, вы справедливо заметили, что неадекватное поведение. Таким поведением Путин пытается показать, что проблема имеет локальный характер. То есть, ну, захватили 1000 квадратных километров, посмотрите на карту Российской Федерации, это незначительные территории, соответственно, все под контролем. Я могу себе позволить поехать на Северный Кавказ, поесть яблоко, днять могильные плиты. То есть, демонстрирует якобы уверенность в дальнейшем развитии событий. Другое дело, что российские паблики не демонстрируют данную уверенность. По оценкам российских военных экспертов, не украинских, я подчеркиваю, российских, вопрос выдавливания сил обороны Украины обратно на украинские территории займет как минимум полгода. А более реалистические оценки – это до года. Причем очень показательно есть то, что это не рейдовый характер операции. То есть мы не просто вошли и тут же вышли, мы закрепляем на территориях. Ведутся инженерно-фортификационные работы и, главное, уже созданы военные комендатуры, которые свидетельствуют о том, что Украина создает зону безопасности на российских территориях. То есть фактически реализует путинский сценарий, который он хотел осуществить в Украине. Вы помните заявление Путина о создании санитарных зон Харьковской, Сумской области и И теперь мы имеем абсолютно противоположный характер событий. Уже Украина демонстрирует создание санитарных зон, которые не позволяют российской армии вести обстрел украинских территорий с использованием минометов, ствольной артиллерии, РСЗВ, что сводит до минимума количество жертв среди мирного населения Сумской области. Аналогичные действия украинской стороны сегодня утром, бои уже в Брянской области. Причем следует отметить, что до своего визита на Северный Кавказ Путин на встрече с российским генералитетом и представителями данных округов Российской Федерации, речь шла о Белгородской, Брянской, Курской, прямо заявил губернатору Брянской области: готовьтесь, у вас возможно повторение курского сценария. То есть, по всей видимости, российская сторона прекрасно понимает, что Курском не ограничится украинское наступление. Будет соответствующее развитие событий и на территории Белгородской и Брянской области. Потому что без создания зоны безопасности мы рискуем быть постоянным заложником российского возможного наступления. Причем, знаете, оценки украинского наступления в Курской области, они разнятся. Есть заявление о том, что якобы
данное наступление не принесло для украинской стороны ожидаемых результатов. Но следует отметить, что данный характер заявления абсолютно не отвечает действительности. Первое, о чем мы должны говорить, это успешное действие украинского разведсообщества, которое благодаря полученной информации о формировании ударной группировки российских войск на российской границе, речь шла о Курской как раз области, это тактическое направление Суджа, приняло решение о нанесении удара на опережение. Причем на данный момент мы можем говорить о том, что благодаря данному принятому решению мы разгромили ударную группировку российских войск и свели до минимума возможность развития событий по Харьковскому сценарию, но уже в Сумской области. И вы знаете, что основное примечательно, почему не комментируют россияне события в Курской области? Наступает 4 украинских бригады. Это по оценкам западных специалистов. Это то, что можем говорить о количестве украинских подразделений на территории Российской Федерации. Да. Но примечательно то, что по оценкам российской стороны, то есть сами россияне, признают наличие 9 бригад, которые находятся в обороне. 9 бригад. То есть численное преимущество не у наступающей стороны, а у обороняющейся. Да, да. А согласно всем военным уставам, наступающая сторона должна иметь превосходство в личном составе в соотношении 3:1. Да? А на участках прорыва аж 6:1. Да. А теперь получается, вы понимаете, то есть по сути, россияне признают тот факт, что даже численное преимущество в Курской области российских войск не позволяет им сдержать наступление в дважды меньшего по своей численности украинского контингента. Вот это и есть основа политического, информационного и военного поражения российской стороны. На этом надо акцентировать внимание. Меньшим количеством наступаем. И продвигаемся вглубь российской территории. Как раз вот воплощение этого военного принципа не числом, а умением, как говорится. Да. Господин Снегирев, и в завершение вот нашего обсуждения. Украина накануне ратифицировала Римский статут и приняла юрисдикцию Международного уголовного суда в Гааге. Одной из целей этой войны, которую Украина ведет, это правосудие над военными преступниками, которые развязали эту войну. Здесь тоже напрашиваются определенные исторические аналогии, да, вот как в Тегеране в 43-м году принималось решение о том, что должен быть суд над военными преступниками. В контексте Украины такое решение, кстати, тоже есть. Это решение Большой Семерки, принятое в 22-м году, если не ошибаюсь, в октябре месяце. И да. Там в пункте в декларации касательно видения послевоенного устройства мира, одним из пунктов является именно наказание военных преступников, в том числе и руководство России тоже, которая, в общем-то, и отдала приказ о начале этой войны. Теперь вопрос следующий. Став членом Международного уголовного суда, какие первоочередные шаги намерена делать Украина именно в том плане, чтобы вообще маргинализировать страну-агрессора и не допускать того, чтобы еще и наносили куда-то какие-то государственные визиты, там еще стремились в Индийский океан, я не знаю, многое такое, да, вот это очень важный элемент. Есть ли у вас представление о вот таких первоочередных шагах именно в этом направлении? Потому что мы знаем, в розыске сейчас находится только
Шитане на пальцах одной руки количество людей. Это Путин, это Шойгу, это начальник генштаба и детский омбудсмен. Все, я не слышал других лиц. Прошу. Да, давайте говорить о том, что ратификация Римского статута дает возможность Украине в первую очередь говорить о привлечении персональной ответственности уголовной конкретных исполнителей. То есть речь уже идет не о соответственно руководстве, а тех российских военнослужащих, которые убивали мирное гражданское украинское население в Буче, в Ирпене, в других населенных пунктах. Речь идет о возможности непосредственного уголовного преследования на территории стран, которые ратифицировали Римский статут. А по сути, Российская Федерация оказывается в политической изоляции. То есть, если будет ордер на арест, не выдать его Российская Федерация не может. Может опять пойти путем, соответственно, как они попытались минимизировать ордер на арест Гиркина, Хмурова, причастных к сбитию Боинга в небе над Донецкой областью. Но тогда будет идти речь о том, что и российское политическое, и военное руководство, они смогут перемещаться исключительно по территории самой Российской Федерации. А с учетом того, что российская власть активно выводит капиталы на территорию стран Запада и Соединенных Штатов, активно заводится недвижимостью, причем речь идет и о российском генералитете, соответственно, можем говорить о том, что Украина может в последующем подавать иски о взыскании с Российской Федерации компенсации за соответствующие разрушения. То есть это взаимосвязано напрямую. И, соответственно, это не только юридическое преследование, это и политическое преследование. Российская Федерация тогда оказывается фактически в юридическом и политическом вакууме. Это будет что-то наподобие КНДР. Полностью изолированное и полностью фактически, ну скажем так, не рукопожатое, начиная от руководителей Российской Федерации. Заметьте, визиты Путина происходят в те страны, которые не ратифицировали Римский статут. Весьма примечательно. Конечно. Дело в том, что страна, ратифицировавшая Римский статут, а есть орден на арест президента Российской Федерации, не имеет права не выполнить его. Конечно. Вот основной позитивный аспект от реализации положения Римского статута. Спасибо вам, господин Снегирев, за ваши обстоятельные оценки, с которыми вы поделились с нашими телезрителями. Слава Украине! Всего вам доброго! Спасибо за приглашение. Всего доброго. Ага, мы слышали мир украинский горцанкер Дмитрий Снегиревин, размахавакакан Харцеров Порцагетин, ов накарагрец шат конкрет иравичака те Курский марзун, те Айо наев Брянский марзун, вортех Евас Чехман, айспес Трамабанутян меч горцогоцумнере варум украинакан банака, инчпес наев айт Херрахар хоцумнере Русастани, те энергетик хамалири, те размакан ентакарутвацкнерин. Каш датарից հետո կվերադառնանք, մնացեք առաջին լրատվականի հետ. Անցնել ենք, անցնում ենք ռեմոնտին։ Դռները պետք է ընտրենք, որ հասկանանք ոնց ենք շարունակում։ Էս մեր կողքի խաղաթումենակա։
դու տենց էլ չհասկացար, դուր, ուրեմն իձյան։ Ասպեմ կողքի, դուր, ուրեմն իձյան։ Միջ սենյակային դրների մեծ տեսականի իձյալ համակարգի խանութ սրահներում։ Մինչև սեպտեմբերի 15-ը դրների նշված տեսականին ձեռք բերեք սկսած 29,900 դրամից։ Մանրամասները idealsystem.am կայքում։ Ոնց որ ասում են, բարո վայլեր։ Ոնց որ շեֆս ասում, դուր, ուրեմն իձյալ։ Իձյալ համակարգ, 27 տարի դեպի կատարելություն։ Գնում եմ Եգիպտոս, Պատրիկիս լավ կնայաս։ Ինչ ես դեպքիս նայում, դու էլ ես ուզում Եգիպտոս գնաս։ Ուզում եմ, բայց նոր հեռախոսել եմ ուզում։ Թիմում շատ հզոր սմարթֆոն կա։ Կամերան 108 մեգապիքսել, հետն էլ իդիալական ուսապարկ են տալիս։ Ու ամենակարևոր, Եգիպտոսի ուղեգիր կարող ես շահել։ Ձերկվեր թիմից Honor 200 Lite Smartphone ամսական սկսած 2400 դրամից և ստացիր գեղեցիկ ուսապարկ ու ամենակարևորը, հնարավորություն շահելու 100-ից ավել ուղեգրերից մեկը դեպի Եգիպտոս, Team Telecom Armenia, երկարացրու ամառը։ Շարունակում ենք մեր քննարկումը, առաջին լրատվականի ուղիղ եթերում կրկին Մեհրաբյան օնլայնն է, ես Ռուբեն Մեհրաբյանն եմ։ Մեր քննարկման թեման շարունակենք Միացյալ Նահանգների հետ կապված, այնտեղ Չիկագո քաղաքում ընթանում է դեմոկրատական կուսակցության համագումարը, ի տարբերություն հանրապետականների, որոնք կարծեք թե դեպրեսիայի մեջ են, շատ բան չի ստացվում նրանց մոտ, միասնություն չկա, մենք տեսնում ենք, որ այդ համագումարին դեմոկրատների բազմաթիվ հանրապետականներ են իրենք եկել և ասում են, մենք Ամերիկան ավելի շատ ենք սիրում, քան մեր կուսակցությունը, որովհետև ուղղակի ակնհայտ է, թե ինչեր են այնտեղ խոսում և ինչ է դա խոստանում որպես քաղաքականության հիմք։ Բացի դրանից դեմոկրատները դրսևորելով այդ միասնությունը բավականին ծանրակշիռ հռետորներ են ներգրավել այդ համագումարի աշխատանքներին և մենք չափազանց ուշագրավ քաղաքական բովանդակությամբ ելույթներ ենք այնտեղից լսում։ Ինչ է այս ամենի տակ, ինչպիսի քաղաքականություն է ըստ այդմ ուրվագծվում ըստ դեմոկրատների։ Ինչպես նաև, մեր տարածաշրջանում իրադարձությունները ուղղակիորեն շոշափում են նաև Միացյալ Նահանգների շահերը և Միացյալ Նահանգները տպավորություն կա համենայն դեպս, որ ինչ-որ սպասում են զարգացումները գան հասնեն իրենց տրամաբանական վերջաբանին կամ ինչ-որ միջանկյալ ձևով։ Ինչ է այստեղ Միացյալ Նահանգների քաղաքականության հիմքում, ինչ մոտիվացիա կա, ինչ պատճառահետևանքային կապեր կան, ինչ մտադրություններ գուցե։ Այս եւ մի շարք այլ հարցերի շուրջ քննարկման համար ես մի հարգարժոն հյուր եմ հրավիրել մեր տաղավար Միացյալ Նահանգներից, ում սիրով ուզում եմ ներկայացնել Աննա Օհանյան, Massachusetts Նահանգի Stonehill College-ի միջազգային հարաբերությունների պրոֆեսոր, դասախոս, բարև ձեզ, Տիկին Օհանյան,
Շնորհակալ եմ հրավերս ընդունելու համար։ Շնորհակալություն հրավերի համար, Ռուբեն։ Եկին Հանյան, մենք ճիշտ է ժամերի այս անհամապատասխանությունն էլ հաշվի առնելով, որ մի քիչ էլ արդեն մեր քնի հաշվին է ստացվում, բայց այնուամենայնիվ չենք կարող ուշիուշով չհետևել դեմոկրատների համագումարին, այնտեղի այդ ելույթներին, այդ ելույթները ուղղակի բավականին մեծ չափաբաժնով քաղաքական ուղերձներ են պարունակում, բացի իհարկե այդ ընտրական տրամաբանությունից, շոուի տրամաբանությունից, դա ամերիկյան քաղաքական ավանդույթ է, բայց նաև բուն քաղաքական ուղերձներ կան այդ ամենում։ Ըստ այդմ, ինչպիսի քաղաքականություն է եփվում, ձևավորվում այդ խոհանոցում, հա, որի աշխատանքին մենք ականատես ենք այս անցնող օրերին, խնդրեմ ձեր մոտեցումը, համեցեք։ Շնորհակալություն նորից հրավերի համար, Ռուբեն։ Ասեմ, որ իսկապես դեմոկրատական convention-ը, երբ որ ես էլ հետևում եմ այստեղից, շատ ոգևորիչ է եւ անշուշտ, քանի որ Բայդենը հետ քաշեց իր թեկնածությունը, դա նոր էներգիա հաղորդեց այդ process-ներին, բայց միևնույն ժամանակ convention-ը շատ դժվար է միայն դեմոկրատական convention-ը նայելով հասկանալ, թե օրինակ ինչ արտաքին քաղաքականություն պիտի ձևավորի Ամերիկայի Միացյալ Նահանգները, քանի որ պրեզիդենտական ընտրություններում արտաքին քաղաքականությունը այդքան էլ չի կարևորվում, ավելի ներքին հարցեր են քննարկվում, բայց նույնիսկ հաշվի առնելով սրանք, ընդհանուր առմամբ երկու այս դեմոկրատական convention-ի հիմնական ուղերձը կարծես փորձում են, որ ժողովրդի Kamala Harris-ին ներկայացնել որպես փոփոխությունների գործիչ, այսինքն սա փորձեր մի կողմից կառուցել Բայդենի կառուցած թողած հաջողությունների վրա, բայց միևնույն ժամանակ Kamala Harris-ին դիրքավորել որպես ինքնուրույն խաղացող եւ որպեսի կարողանան իր շուրջ շարժում ձևավորել։ Convention-ի հիմնական ուղերձը դա, որ հետ գնալ չի կարելի առաջին, այսինքն Տրամփի օրերին պետք չէ գնալ, որ սա Ամերիկայի, այսինքն Ամերիկան որպես պրոգրեսիվ երկիր, պրոգրեսիվ ճանապարհի վրա պահելու ուղերձն է, եւ այդ առումով կարծեմ չեմ հիշում President Obama-ն թե President Clinton-ը նշեցին, որ պրոգրեսի ճանապարհը մոտ անցյալ 200 տարվա ընթացքում միշտ հեշտ չի եղել եւ միշտ հարվածները եղել են բռնի, նկատի ունենալով հունվարի 6-ի երևույթները, բայց միևնույն ժամանակ փորձում են Kamala Harris-ին դիրքավորել որպես ապագայի տեխնացու, որպես ապագան տանող տեխնացու, եւ այդ առումով նաեւ իր վիցեպրեզիդենտի ընտրությունը նաև կայացել է, որը նաև երեք խոսած Թիմ Ուոլսը, որպեսի կարողանան այդ այն խմբերի հետ խմբերին, այսպես ասած, իրենց կողմ քաշել, որոնք սովորաբար քվյարկում են Տրամփի համար, դրանք այսպես ասած Rust Belt նահանգների, այսինքն ժանգոտած նահանգների, միջին արևելյան նահանգների հետևից են գնում փաստորեն, եւ այդ առումով բավականին ոգևորություն կա։ Հաշվի առնելով այս շատ պոզիտիվ էներգիան, միևնույն ժամանակ դեռ Kamala Harris-ը դեռ հստակ չէ, թե նա պիտի կարողանա կամ պիտի նոր բավականին robust, այսպես ասած, հզոր տնտեսական agenda ներկայացնել, որը շատ կարևոր է լինելու Տրամփի անհատ անկախ ընտրողներին իրենց կողմ քաշելու համար։ Եկինո Հանյան, դատելով այդ հռետորների ելույթներից, ակնհայտ է գոնե ինձ համար, որ տեղի է ունենում դեմոկրատական կուսակցության մոտ բավականին էական ձախացում, այսպես ասենք, եւ փաստորեն ազատության եւ ժողովրդավարության արժեքների հետ նույն հարթության վրա դրվում է նաեւ արդարությունը որպես արժեք,
որի հիման վրա պետք է քաղաքական քայլերը պլանավորվեն եւ իրականացվեն, որ պետք է, այո, հարուստները ավելի շատ իրենց հարստությունից մասնաբաժին հանեն որպես հարկատու, եւ այդ միջոցներից ավելի շատը պետք է հատկացվի ոչ հարուստների բարեկեցությանը։ Եվ օպոնենտները այդ իմաստով սրա մեջ տեսնում են ինչ որ սոցիալիստական, այսպես երանգներ, իսկ Թրամփը ուղղակի մեղադրում է, որ նա կոմունիստ է, սա էլ կա։ Մյուս կողմից աշխարհում այս վերջին տարիները նշանավորվում էին աչական, ծայրահեղ աչական, ուլտրա աչական, այսպես միտումով, բայց մենք տեսանք, օրինակ, Մեծ Բրիտանիայում այդ տրենդը ջարդվեց ուղղակի, երբ լեյբորիստներն եկան իշխանության, մենք Ֆրանսիայում տեսանք այդ պատկերը, եւ իհարկե այս զուգահեռը չգիտեմ որքանով է կոռեկտ, բայց նաեւ մենք տեսնում ենք, որ Միացյալ Նահանգներում եւս այս ձախական տրամադրությունները վերածվում են մեյնստրիմի, թե ես սխալվում եմ, համեցեք։ Մի կողմից երկու կուսակցությունների ներսում էլ, կարծես թե վեց վերջին 10 տարվա եւ ավելին ընթացքում կարծես թե քաղաքացիական պատերազմ է ընթանում, եւ Թրամփը այդ երևույթի արտացոլումն է, եւ այնտեղ հանրապետական կուսակցության ներսում դա ավելի ցայտուն է, որ այսինքն հանրապետական կուսակցությունը ավելի ծայրահեղ է, ծայրահեղ է կանացվել է, որ անշուշտ խոշոր խնդրեմ է հանրապետական կուսակցության համար։ Ինչ վերաբերում է դեմոկրատներին, այստեղ էլ ձախակողմյան շարժումը եղել է արդեն մոտ 10 տարի առաջ, եւ շատ ուժեղ Ալեքսանդրա Օկասիո-Կորտեզը օրինակ շատ էֆեկտիվ խոսեց, եւ շատ, այսինքն, այո, մի կողմից համամիտ եմ, որ ձախակողմյան կոչերը ավելի mainstream են դարձել, բայց ես չէի ասի, որ դեմոկրատական կուսակցությունը ընդհանրապես ավելի ձախակողմ կտեղափոխվի, քանի որ եթե այն, քանի որ Ամերիկայի համակարգում, քաղաքական համակարգում երկու կուսակցություն է տիրում, դա ճնշում է դնում, որ երկու կուսակցությունների վրա կենտրոնում մնալ, քանի որ անկախ ձայների դիրքավորումն է ի վերջո որոշում, թե ընտրությունները որ ուղղությամբ կգնան։ Եվ դեմո այդ է պատճառներից մեկն այն է, որ չնայած Kamala Harris-ը շատ հաճախ քննադատվում է, որ շատ լիբերալ է, որ շատ ձախակողմյան է, բայց կտեսնենք, որ այսինքն նա որպեսի կարողանա ավելի շատ ձայներ հավաքել, պիտի կարողանա ավելի կենտրոն տեղափոխվել։ Եվ բացի դրանից շատ հսկա դեմոգրաֆիական փոփոխություններ են ընթանում ամերիկյան հասարակության մեջ, սպիտակամորթ ընտրակազմը կարծես թե փոքրացել է, եւ դա էլ է նաեւ պատճառը, որ տեսնում ենք դեմոկրատական կուսակցությունը ավելի շատ տարբեր ռասայական խմբերի ներկայացրեց նույնիսկ այս convention-ի ժամանակ, այսինքն նույնիսկ դա է դարձել շատ կարևոր գործոն, եւ պատճառներից մեկ այդ դեմոգրաֆիական փոփոխությունն է, որ շատ սպիտակամորթներ դա դիտում են որպես սպառնալիք, եւ դա պատճառներից մեկը դա է, որ Թրամփի հետևից են գնում, այսինքն դա էլ է շատ կարևոր գործոն։ Եւ երրորդ գործոնը, որ նաեւ դեր է խաղալու ընտրությունների ժամանակ, դա կանանց իրավունքներն են։ Կարծես թե բավականին վերլուծություններ կան այստեղ, որ Թրամփը դիրքավորում է հանրապետական իր պլատֆորմը, իր կուսակ որպես ոչ թե կասեի նույնիսկ հակա պլատֆորմը ուղված է կանանց իրավունքների դեմ, բայց միևնույն ժամանակ առաջ են տանում այս նեղ, դրան ասում masculine, այսինքն փորձում են ներկայացնել, որ կանանց իրավունքները դա սպառնալիք է տղամարդկանց իրավունքների համար, որ այդպես չէ։ Դա նշանակում է, որ դեմոկրատական կուսակցությունը պիտի կարողանա կանանց իրավունքները ներայանել որպես համազգային արժեք, այսինքն երբ որ կանանց իրավունքները առաջ են շարժվում, տղամարդկանց վիճակներն է լավանում տնտեսության մեջ, հասարակությունը ընդհանրապես ավելի է լավանում, եւ այդ առումով տեսնենք, թե կկարողանան
այդ մեսեջինգը ճիշտ անել, թե կխրվեն այդ բևեռային բևեռայնացվածության մեջ, որտեղ Թրամփը կարող է քշել դեմոկրատական կուսակցությանը։ Շնորհակալ եմ Տիկին Օհանյան։ Հիմա անցնենք մեր տարածաշրջանում տեղի ունեցող իրադարձություններին, որոնք ուղղակիորեն շոշափում են նաև Միացյալ Նահանգների դիրքերը, շահերը, նախագծերը, համենայն դեպս այն, ինչ մինչ այդ հռչակվում էր։ Մասնավորապես դա իհարկե Պուտինի պետական այցն է Բաքու, ընդ որում այն իրադարձությունների ֆոնում, որոնք տեղի են ունենում Կուրսկի մարզում, այդտեղ տեղի ունեցած ուղղակի Ռուսաստանի տրամաբանության մեջ ուղղակի խայտառակություն պետք է գնահատվի, որովհետև Ռուսաստանը ուղղակի անզորություն է դրսևորում իդեմս այդ ուկրաինական առաջխաղացման և ոչինչ չի կարողանում անել դրա հետ, և թվում էր, թե գլխավոր հրամանատարը պետք է գտնվի երկրում, բայց նա գնում է Բաքու, այն էլ պետական այցով, խոսում է Հնդկական օվկիանոս դուրս գալուց, խոսում է գազային հարցերից Ադրբեջանի հետ կապված, ընդ որում հստակորեն պարզ է, որ խոսքը վերաբերվում է սանկցիաների մեխանիզմը շրջանցելու համատեղ, այսպես ինչ որ պլաններ մտմտալու մասին։ Հաջորդը իհարկե հայ-ադրբեջանական հարաբերություններն են եւ այդ բանակցային գործընթացը, ընդ որում դրանից օրեր առաջ էր Միացյալ Նահանգների պետ դեպարտամենտը հայկական լրատվամիջոցներից մեկի հարցին ի պատասխան, որը վերաբերվում էր այդ Ադրբեջանի կողմից Մինսկի խումբը ցրելու պահանջի հետ, ուղղակի պատասխանեցին, որ Միացյալ Նահանգները ցանկացած ֆորմատում, որը երկու կողմերին էլ ձեռնտու է, պատրաստ է շարունակել իր ջանքերը, եւ ահա Հայաստանին նորից փորձում են բերման ենթարկել Մոսկվա ի պատասխան դրան, և Ադրբեջանը արդեն այսպես շատ հապշտապ ձևով զեկուցում է Պուտինին, որ այո, Ռուսաստանը միշտ էլ եղել է գերադասելի հարթակ Հայաստանի հետ հարաբերություններ շարունակելու։ Մյուս կողմից էլ Վրաստանում տեսնում ենք իրավիճակը, դեռ անհայտներն ավելի շատ են, քան այլ նիշերը, հա, ավելի կոնկրետ հաստատումները, և այս ամենում ոնց որ թե Միացյալ Նահանգները կարծեք թե պաուզա են վերցրել, թե ինձ դա թվում է ձեր մոտեցումը համեցեք։ Ուղղակի եզրակացություններ պիտի անեմ, քանի որ ես կապի մեջ չեմ, նորից ասեմ, որ կապի մեջ չեմ Ամերիկայի Միացյալ Նահանգների կառավարության հետ, բայց այո, կողքից հետևելով ասեմ, որ ընդհանրապես Ամերիկայի Միացյալ Նահանգների, նախ ասեմ, որ չեմ դիտարկում որևէ որակական փոփոխություն ռեգիոնալ հարցերում Հայաստան-Ադրբեջանի հարցում Պուտինի այցից հետո, կասեի, որ դա ցույց է տալիս Պուտինի ճուլությունը ընդհանրապես, եւ բացատրեմ ինչու՝ մի կողմից այո, Կուրսկի երևույթներին, դեպքերին զուգահեռ, որ շատ հաճախ չեն շատ չի քննարկվում, Ուկրաինան նաեւ շարունակում է հարվածներ հասցնել Ռուսաստանի ներսում նավթի մշակման եւ ռազմական արդյունաբերության գործարանների վրա, որը ըստ որոշ հաշվարկների Ուկրաինան հարված է հասել մոտ 17 նավթի վերամշակման ինֆրաստրուկտուրայի 17%-ը հարվածի տակ է, և լուրջ, այսինքն ծախսերի առաջ է դա նաև կանգնեցնում Ռուսաստանին, այսինքն մի կողմ, և հետաքրքիր նայն է, զարմանալի չէ, որ Պուտինը դա ներկայացրեց Կուրսկի վրա հարձակումը, ներկայացրեց որպես տերորիստական երևույթ, այսինքն էլի չփորձեց դա ներկայացնել որպես
քաղաքական առումը ոչ այնքան նշանակալից, այսինքն դա չներկայացրեց որպես հարևան երկիրը ներխուժել է քո միջազգային տարածք, եւ այդ որը նաեւ երևի անհրաժեշտ կդարձներ արդեն զորակոչանել ավելի մեծ թվով, բայց այսինքն տեսնում ենք, որ Պուտինը շարունակում է, փորձում է պատերազմը պահել այս տերորիստական խոսույթի ներսում։ Ինչ վերաբերվում է Պուտինի այցը Ադրբեջան, դա ավելի շատ նորից եմ ասում, թուլության նշան է, քան թե ինչ-որ ուժի, շատ կարևոր է հաշվի առնել այն, որ չնայած այս պրոպագանդիստական այս ռետորիկան նույնիսկ վախացնելու ռետորիկան, որ գալիս է Կրեմլինից, դա թաքցնում է շատ ավելի խորը երևույթներ։ Եթե օրինակ նայեք Կենտրոնական Ասիային, նույնիսկ այս ռեգիոնը, որը ավտորիտար ռեգիոն է, բավականին հարաբերություններ կան այդ ավտորիտար էլիտաների եւ Պուտի Կրեմլինի միջեւ, այսինքն իրար պահում են փաստորեն, կա ավտորիտար կոորդինացիա, բայց միևնույն ժամանակ վերջերս, ապոր շատ կարևորում եմ ես, Ղազախստանը փաստորեն Աստանայի պլատֆորմում առաջ քաշեց ռեգիոնալ ինտեգրացումը, որը դիտելով որպես գործիք աշխարհ այս գերտերությունների միջև պայքարը կառավարելու համար, այսինքն դա պետք է հասկանալ նաև, որ ռեգիոնալ ինտեգրացիան որպես քաղաքականություն, Կենտրոնական Ասիան դիտում է որպես գործիք Ռուսաստանի անկումը կառավարելու համար։ Հիմա եթե նայում եք այս կոնտեքստում Ռուսաստան եւ Ադրբեջան հարաբերությունների, այստեղ փաստորեն ստացվում է, որ Ռուսաստանը կարծես թե դուրս է մղում Կենտրոնական Ասիայից, եւ միակ ուղի, միակ հատվածը, որտեղ դեռ կարողանում է բուլինգ անել, դա Հայաստանն է։ Բայց նույնիսկ այստեղ Հայաստանի խաղաղության խաչմերուկը որպես ծրագիր շատ ավելի համահունչ է, թե ինչ է կատարվում Կենտրոնական Ասիայում, եւ այս առումով շատ կարևոր է Կենտրոնական Ասիայի հետ դիպլոմատական հարաբերություններն էլ խորացնել, քանի որ դա հնարավորություն է տալիս այս պերիֆերիաները, Ռուսաստանի պերիֆերիաները անկախացնել, ուժեղացնել այն կոնտեքստում, որ Ռուսաստանը որպես նեոկայսրական տերություն թուլանում է, իսկ Ադրբեջանի արածը, որ անընդհատ Ռուսաստանին քաշ է տալիս այս ռեգիոն, փաստորեն հակառակվում է Կենտրոնական Ասիայի վարած քաղաքականությունից։ Այդ առումով շատ եմ կարևորում, այսինքն չեմ դիտում դա որպես ուժի նշան, ինչ վերաբերում է Ամերիկայի Միացյալ Նահանգների դիրքորոշման այստեղ, ընդհանուր առմամբ Ամերիկայի դիպլոմատիան եւ ապագայում էլ, ինչքան որ կարդում ենք Քեմալա Հարիսի հորթականների գրածները եւ այլը, նրանք ավելի շարունակելու են Բայդենի այս դիպլոմատիայի վրա հենված, քան թե ռազմական ինտերվենցիաների վրա հիմնված քաղաքականությունը, եւ սրանք եւ շատ չեն խառնվելու ներքին գործերին, եւ սրանք process-ներ են, որ իրենք իրենց ներսից են խմորվելու։ Վրաստանի հարցը ընտրություններով դա կպարզվի, քանի որ արևմուտքը փաստորեն հսկա գինը բարձրացրել է կառավարության համար, Վրաստանի կառավարության համար, եթե շարունակեն այդ գիծը, այսինքն արտակատման են գնում իրենց երկրի ժողովրդի հետ, եւ այսինքն ընտրությունների միջոցով պիտի փորձեն կառավարել։ Բայց նորից եմ ասում, Ալիևը այս կոնտեքստում հակառակվում է ընդհանուր տենդենսը Ռուսաստանի շրջան պերիֆերիաներում, դա կոոպերացիան է, որպեսի կարողանան այս գերտերությունների պայքարը կառավարել, եւ նույնիսկ Թուրքիայի համար կարևոր է կանխատեսելի դարձնել հարավային Կովկասի հարաբերությունները, որպեսի իր կախվածությունը Ռուսաստանից թուլացնի։ Ռուսաստանը արդեն կառուցում է նավթային, կներեք, ատոմական էներգակայան Թուրքիայում, որ ամբողջովին Ռուսաստանի գործիքակազմի մեջ, այսինքն Թուրքիան շատ քիչ ազդեցություն ունի այդ գործարանի մեջ, որը երեք արդեն Financial Times թերթում չափ խոշոր հոդված կրվեց դրա մասին, որ սա փաստորեն կախվածության մեջ է դնում Թուրքիային Ռուսաստանից։ Այսինքն Հայաստանը նույնիսկ Թուրքիայի համար կարևոր է, շատ դեր կարևոր դեր կարող է խաղալ
անկախություն հաստատել Թուրքիայի համար որևէ մի քիչ գոնե մանևրելու տեղ թողնել հարավային Կովկասում, այսինքն փոքր պետությունների դերը բարձրանում է այս շատ տուրբուլենտ ոչ կայուն աշխարհամակարգում, բայց դա կարևոր է ճիշտ օգտագործել։ Մի բան էլ ավելացնեմ, Հայաստանի վարած խաղաղության խաչմերուկը այս դիպլոմատական խոսույթում պետք է նաև ներկայացվի, թե այն ինչ է տալիս նաև Ռուսաստանին։ Այսա կարող է շատ նաիվ միամիտ հնչել, բայց ինչու են ես դա ասում, եթե նախքան ուկրաինական պատերազմը Ռուսաստանը շահում էր կոնֆլիկտներ ստեղծելով իր պերիֆերիաներում և դա օգտագործելով իր գլոբալ իմիջը, իր գլոբալ ազդեցությունը խորացնելով, հիմա քանի որ ամբողջովին իզոլացված է, Ռուսաստանի շահերից չեն բխում կոնֆլիկտներ իր պերիֆերիաներում, քանի որ կապվածության կարիք ունի Ռուսաստանը եւ արդեն կենտրոնական Ասիան կարծես թե փորձում են Ռուսաստանի ազդեցությունը եւ Չինաստանի ազդեցությունը կառավարել, խորացնելով իրենց ռեգիոնալ ինտեգրացումը, եւ այսինքն այս փոփոխությունը Ռուսաստանի շահերի մեջ պետք է փորձեն, Հայաստանը պիտի փորձի թարգմանել որպես դիպլոմատական խոսույթի, եւ քանի որ շարունակում է Հայաստանը վերաորակավորել իր հարաբերությունները Ռուսաստանի հետ, այս որակական փոփոխությունը պիտի հաշվի առնվի, այսինքն չնայած ինչ է Կրեմլին ասում, խաղաղ ռեգիոնը Ռուսաստանի շահերից բխում է, չեմ ասում որ Ադրբեջանի շահերից էլ է բխում, բայց անշուշտ Ալիևի շահերը, սա միշտ նշում եմ, հակառակ են Ադրբեջանի շահերին այդ առումով։ Տեգին Օհանյան, Ադրբեջանը նաև որպես արդյունք այդ Պուտինի այցի ժամեր անց դրանից հետո հայտ ներկայացրեց ընդհամակցության BRICS կոչվող կազմակերպությունում, որը ինչպես հայտնի է, այսպես ռուս-չինական մտահղացում է։ Սա այսպես ընկալելի է դառնում միայն հակաարևմտյան տրամաբանության մեջ, եւ Միացյալ Նահանգներն էլ ոնց որ թե այստեղ որևէ բան առնվազն հրապարակային չեն ուզում ասած լինեն, սա ինչի հետ մենք գործ ունենք, համեցեք։ BRICS-ը ընդհանուր առմամբ սա միշտ դիտվել է որպես մի կազմակերպություն, որը ներկայացվել է որպես կոչ, որ եղած միջազգային կազմակերպությունները չեն արտացոլում զարգացող մնաց երկրների շահերը, այսինքն այդ տրամաբանության մեջ ես BRICS-ը չէի դիտի հակաարևմտյան կազմակերպություն, նախ ասեմ որպես կազմակերպություն այն շատ թույլ է, դա ոչ մի տնտեսական օրգան չի այսպես ասած, եւ ճիշտ ասած խորությամբ էլ BRICS-ը որպես այդպեսին չեմ ուսումնասիրել, բայց որպես կառույց նա ավելի շատ զարգացող երկրների ձայնը բարձրացնելու գործիք է, քան թե ինչ-որ տնտեսական ծրագիր։ Եվ այդ առումով Ադրբեջանի միանալը դա ուղղակի կարծես թե ես դիտում եմ որպես պատասխան Հայաստանի դեպի արևմտամետ կազմակերպությունների հետ հարաբերությունները խորացնելու, եւ ավելի շատ նույնիսկ ներքին իր ներքին հասարակության ներկայացնելու որպես լեգիտիմության նոր գործոն, այսինքն դա լուրջ չէ, Ադրբեջանի պրոբլեմները եւ Ռուսաստանի պրոբլեմները, տնտեսական պրոբլեմները շատ խորն են, եւ BRICS-ին միանալով կամ չմիանալով այդ պրոբլեմները չեն լուծվելու։ Եւ ինչ վերաբերում է Ամերիկայի Միացյալ Նահանգների պատասխանին դրան, նրանք չեն կա, չնայած իրենց ելույթներում տեսել են, որ BRICS-ը այո դիտում են որպես ռուս-չինական գործիք, բայց ընդհանուր առմամբ նաև Kamala Harris-ի, եթե Kamala Harris-ն դրվեց, արդեն մոտեցումը պիտի լինի ավելի, այսպես ասած, թափուկ հեգեմոնիա, այսինքն չեն պիտի փորձեն աշխատել այսպիսի կառույցների հետ ըստ իմ հաշվարկների, բայց BRICS-ը որպես այդպիսին դա լուրջ խորը տնտեսական կամ քաղաքական կառույց չէ, եւ շատ կարեւորություն չէի հատկացնի դրան։ Ռուսաստանի եւ Ադրբեջանի տնտեսական
տնտեսական համագործակցությունը տրանզիտային կորիդորային է եւ ոչ թե բաց ռեգիոնալիզմ, որը կփոխի ու երկրների շահերից։ Բացի դրանից, շատ կարևոր է նաև հաշվի առնել, որ եւ այլ ենթադրություններ եմ անում, թե Պուտինի այցը Ադրբեջան, թե այն կապված էր կամ կապված չէր, ինձ թվում է կապված էր գազայի կոնֆլիկտի հետ, այսինքն որ Իրանը նույնիսկ փորձեց, խոսում էին արդեն Ադրբեջանի վրա, Ադրբեջանին հարվածելու համար, քանի որ այնտեղ կան իսրայելական կետեր, հետաքրքիր է թե դա Պուտինի այցը դրանով պայմանավորված էր թե ոչ, թերևս Պուտինը փորձում էր Ադրբեջանին համոզել այդ իսրայելական կետերը տարածքից հանել թե ոչ, չգիտեմ, եզրակացնում եմ, բայց ընդհանուր առմամբ Գազայի միջին արևելյան կապվածության այդ լոգիկան, որ այդ կոնֆլիկտները այնքան խորն են այնտեղ եւ չեն կառավարվում, այդ մեխանիզմները շատ հեշտ կարող են տեղափոխվել նաեւ հարավային Կովկաս, եւ այդ առումով դա բոլորով ինչի բխում Ադրբեջանի շահերից, քանի որ ներսից նա անկայուն պետություն է, արդեն խոսել եմ սրա մասին բազմաթիվ անգամ, արդեն ուրիշ վերլուծաբաններ են արդեն այս քննարկում, անկայուն խախու ներսից, այսինքն Պուտինը կարող է, կարողանում է պատերազմի մեջ կառավարել, քանի որ հսկա պետություն է, հսկա ռեսուրսներ ունի, մեծ տերություն է, Ադրբեջանը դա չի կարող, միջուկային տերություն է Ռուսաստանը, Ադրբեջանը դա չի կարող, այսինքն չնայած որ Ալիևը գորգռում է պատերազմի համար, երբեմն, եթե միջին արևելքի իրադարձությունները տեղափոխվեցին հարավային Կովկաս, դա Ալիևի համար շատ վտանգավոր երևույթ է լինելու, այնպես որ դա էլ պետք է դիպլոմատիայի ընթացքում դա էլ է շատ կարևոր հաշվի առնել։ Հարավային Կովկասի ստաբիլությունը դա դրական է արտահայտվում, ռեսուրս է Ալիևի ռեժիմի կայունության համար։ Տիգին Օհանյան, եւ այսպես ամփոփելով, տեսեք, գանք հայ-ամերիկյան հարաբերություններին, մասնավորապես այսօր հայտնի դարձավ, դա արդեն ամերիկյան հաղորդագրություն է, որ Հայաստանը հայտ է ներկայացրել համաձայնագիր 123 կոչվող փաստաթղթի անդամակցելու, մասնակիցը դառնալու համար, ինչը թույլ կտա, որ Միացյալ Նահանգները խաղաղ միջուկային տեխնոլոգիաների արտադրանքը մատակարարեն նաև Հայաստանին։ Բնականաբար հարց է գնում այստեղ մեր նոր ատոմակայանի մասին։ Եվ հաղորդագրության մեջ նշվում է, որ Միացյալ Նահանգներն այս հարցը քննարկում են։ Սա իհարկե գալիս եւ զուգահեռվում է այն հայտարարությանը, որը ավելի վաղ արել էր անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանը, ասելով ըստ էության նույն բանը, որ Հայաստանն իր մասն առել է եւ հիմա այսպես միջինստիտուցիոնալ համաձայնեցումների փուլում է Միացյալ Նահանգներում։ Ձեր կարծիքով այս հաշվի առնելով այն իրադարձությունների այն համատեքստը, որը մենք մինչ այս պահը քննարկեցինք, այս համաձայնագրի մասին այս հաղորդագրությունը եւ սրա հետագա ընթացքը ինչպիսի զարգացում է, որ կարող է խոստանալ Հայաստանին եւ Միացյալ Նահանգներին, որոնք ինչպես հայտնի է, արդեն համաձայնություն ունեն, որ հարաբերությունները բարձրացնում են ռազմավարական գործընկերության մակարդակի։ Համեցեք։ Սա պետք է դիտարկել Ամերիկայի Միացյալ Նահանգների ընդհանուր մոտեցումների կոնտեքստում, ոչ միայն Հայաստանի վերաբերյալ, այլ նաև ամբողջ եվրասիական կոնտեքստում։ Ամերիկայի Միացյալ Նահանգներում գիտակցում են, որ Ռուսաստանի ապագայում աշխարի վրա կախվածություն ստեղծելու գործոններից մեկը նավթից հետո դա միջուկային էներգիան է, այսինքն Ռուսաստանը մնում է միջուկային էներգիայի արտադրողների կարևոր խաղացողներից մեկը, եւ Ռուսաստանին թուլացող Ռուսաստանին կառավարելու պրոցեսում Ամերիկայի Միացյալ Նահանգները շատ հստակ
փորձում է ոչ միայն Հայաստանին, այլ նաև մյուս հետսովետական երկրներին, Ռուսաստանի պերիֆերիայում բազմազանացնել նրանց էներգիայի ոլորտը։ Եվ այդ կոնտեքստում է, որ Հայաստանի հետ հարաբերություններում նույնպես այդ քաղաքականությունը առաջ է տարվում։ Ինչ ազդեցություն դա կունենա Հայաստանի վրա, անշուշտ դա դրական է այն առումով, որ Հայաստանի և Ռուսաստանի կախվածությունը այնքան խորն է եղել, որ պետականության բոլոր, տնտեսության, պետական կառույցների բոլոր հատվածները ամբողջովին ուղղակիորեն ազդվել են, այսինքն Հայաստանը շատ բարձր գին է վճարել իր Ռուսաստանի հետ դաշնակցության համար, եւ այդ կախվածության կառուցվածքը փոխելու պրոցեսը, դա պրոցես է, դա երկար պրոցես է, դա մեկ կամ երկու համաձայնագրով չի լինելու։ Եվ դա չի նշանակում նորից ծեմասում Ռուսաստանի հետ կապերը կտրելը, բայց այդ կապերը Ռուսաստանի կախվածությունը թուլացնելու հսկա պահանջ կա, այսինքն կարևոր է Հայաստանի համար։ Եվ էներգիայի բազմազանացումը այդ գործիքներից, տնտեսության հսկա տնտեսական կարևորություն կունենա Հայաստանի համար։ Եվ հաշվի առեք, որ աշխարհի կանաչ տնտեսության անցումը նույնպես եւ ալտերնատիվ մաքուր էներգիակիրների առաջ գալը քչացնելու է էներգիայի վրա ծախսը, եւ շատ վերլուծաբաներ, գիտնականներ, որ հետեւում են այս փոփոխություններին, արդեն նշում են, Economist Magazine-ը նշեց մի քանի ամիս առաջ, որ էներգիայի ծախսը այնքան է քչանալու, որ դա հսկա տնտեսական առավելություններ է տալու շատ երկրների, եւ այդ առումով Հայաստանը կարծես թե դիրքավորվում է այդ ուղղությամբ, որը շատ կարևոր է, այսինքն սա ոչ միայն Ռուսաստանի հարց է, այլ նաև Հայաստանի տնտեսության տրամաբանության փոփոխության հարց է։ Տիգինան, նաև էներգետիկայի հետ կապված էլ այս քննարկումները, որոնք ընթանում են միջուկային էներգետիկայի ուղղությամբ, նաև սրան զուգահեռ բազմաթիվ քննարկումներ են լինում նաև վերականգնվող էներգետիկայի հետ կապված, այսինքն որոնք հումք չեն պահանջում, դա արևային քամու էներգետիկայի հետ կապված։ Հայաստանում սրա մասին ևս մտածում, որովհետև Հայաստանը նավթ եւ գազ չունեցող երկիր է, եւ ներմուծովի է բոլոր տեսակի էներգակիրները Հայաստան, եւ դա էապես հետ է գցում մեր տնտեսությունը։ Խոսում են դիվերսիֆիկացիայից եւ այլ եւ այլ, եւ այդ իմաստով իմ կարծիքով լայն դաշտ կարող է լինել Միացյալ Նահանգների հետ համագործակցության։ Այստեղ ինչ կարելի է անել եւ ինչ ինստիտուցիոնալ լուծումներ են պետք այդ հարցում առաջընթաց ապահովելու համար, ձեր կարծիքով։ Էներգիա ընդհանրապես էներգիայի ոլորտում դիվերսիֆիկացիա հասնելու համար դա ռեգիոնալ է լինելու, ռեգիոնալ պահանջներ են, այսինքն միայն Հայաստանի հաշվով դժվար թե դա ամերիկային հետաքրքրի կամ հնարավոր լինի։ Եվ այդ առումով անհրաժեշտ է նաև շարունակել աշխատանքը, սա նորից միշտ նշում եմ, Վրաստանի հետ, կներեք, եւ հասկանալ, թե եթե Ամերիկայի Միացյալ Նահանգները լուրջ է վերաբերվում էներգիայի ոլորտում հարաբերությունները, ավելի սուվերենությունը հետսովետական երկրների բարձրացնելու համար, ապա այստեղ նորից կապեր այդ երկրների մեկը մյուսի հետ կարևոր են, նույնիսկ Կենտրոնական Ասիան, որտեղ ռեգիոնալ կապվածությունը ամենացածրն է եւ բավականին երկար ժամանակ, այսինքն աչքի են ընկնում ռեգիոնալ ինտեգրման ցածր մակարդակով, նույնիսկ այստեղ այս վերջին Աստանայի ժողովի ժամանակ արդեն խոսակցությունները գնում են էներգիայի էներգակիրների ինտեգրացման վերաբերյալ։ Փաստորեն միայն Հայաստանը դիտելով դժվար է արդեն պետական քաղաքականություն մշակելու համար, միայն Հայաստանը դիտելով շատ հեռու չես գնա, անհրաժեշտ է հասկանալ Ամերիկայի Միացյալ Նահանգների շահերը ռեգիոնում, եւ էներգիայի հարցում
նավթի անշուշտ անկումը, կանաչ, ինչպես նշեցի, կանաչ, այլընտրանքային էլեկտրա էներգիայի առաջ գալը, որ անշուշտ գները պիտի իջեցնի, այսինքն հսկա հնարավորություններ են անշուշտ առաջանում Ամերիկայի Միացյալ Նահանգների հետ հարաբերությունների հարցում, բայց ես տեղյակ չեմ, թե Ամերիկայի մեր կառավարությունը, Հայաստանի կառավարությունը ինչ խորությամբ է խոսում Ամերիկայի Միացյալ Նահանգների հետ այդ հարցերի շուրջ։ Դրան նաև կավելացնա, եթե դիտարկում ենք Ռուսաստանի տեսանկյունից, Ռուսաստանը նաև բացի միջուկային էներգիայի մեջ առաջատար պետք փորձի մնա Ռուսաստանը իր դիրքը այդտեղ պահելով, քանի որ նավթային գազայինում կորցնում է, տրանզիտային ոլորտում կորցնում է իր դիրքը, բայց Ռուսաստանը դեռ կարողանում է մնալ կարևոր հացահատիկի արտահանման ոլորտում, չնայած այդ ոլորտն էլ կլիմայի փոփոխությունների պատճառով Ռուսաստանը պիտի կորցնի իր այդ մոնոպոլիայի դերը, քան որ Ռուսաստանի տարածքներն էլ cyber frost, այսինքն ահագին տարածքներ պիտի սկսեն հալվել, բայց դրանք նոր գյուղատնտեսական տարածքներ չեն, դրանք չմշակվող հողեր են, և Ռուսաստանը ինքը երկարաժամկետ կտրվածքով չպիտի կարողանա այսինքն կերակրել աշխարհին, բայց դա նաև հարցի առաջացում, բացի էներգակիրները, Հայաստանը սննդի դիվերսիֆիկացիան, սննդի անկախությունը, հացահատիկային անկախությունը դիտել որպես սուվերենության կարևոր մաս. Ես ուղղակի քանի որ երբ որ Հայաստանում եմ լինում, ես գյուղում եմ ապրում, եւ այնտեղ գյուղացիների հետ ուղղակի որ խոսում ես, հասկանում ես, որ հացահատիկ արտադրում են, չեն կարողանում վաճառել, իսկ դա Ռուսաստանի հետ չգիտեմ թե ինչքանով կապ ունի, այսինքն լուրջ կառավարման խնդիրներ կան, որ մեր եղած հացահատիկը կարծես թե չեն կարողանում օգտագործել, բայց սա չեմ վերլուծել, մոտիկից ուղղակի զուտ գյուղացիների հետ խոսելու ընթացքում եմ տեսնում, որ մի կողմից եթե կարծում ես, որ Ռուսաստան այս հսկա ազդեցություն ունի հացահատիկների էքսպորտի վրա, Հայաստանը չունի իրեն կերակրելու անկախություն, չնայած որ անշուշտ փոքր պետությունը եւ այլն, բայց մյուս կողմից էլ նայում ես, որ կան լուրջ գյուղատնտեսական խնդիրներ, որ գյուղացին չի կարողանում իր հացահատիկը վաճառել իր երկրի ներսում։ Շատ շնորհակալում Տիկին Մահանյան ձեր այս բովանդակալից եւ հանգամանալից դիտարկումները մեր հեռուստադիտողի հետ կիսվելու համար, շնորհակալ եմ հրավերս ընդունելու համար, բարինամ ձեզ։ Շնորհակալություն հրավերի համար։ Ահա լսեցինք մեր գործընկերուչը Աննա Օհանյանին, Massachusetts-ի Stone Hill College-ի միջազգային հարաբերությունների ամբիոնի պրոֆեսոր, դասախոս, կապված Միացյալ Նահանգներում ընթացող դեմոկրատների համագումարում հնչած գաղափարների, շրջանառվող գաղափարների, որոնք վաղվա քաղաքականության գաղափարական եւ սկզբունքային հիմքն են դառնալու, ինչպես նաեւ մեր տարածաշրջանում ընթացող զարգացումների վերաբերյալ, այսպես ասենք, Միացյալ Նահանգների հնարավոր դիրքավորման մասին։ Կարճ դադարից հետո կվերադառնանք մնացեք առաջին լրատվականի հետ։ Կանացրել ենք, անցնում ենք ռեմոնտին։ Դռները պետք է ընտրենք, որ հասկանանք ոնց ենք շարունակում։ Էս մեր կողքի խանութը մենակ է։ Դու տենց էլ չհասկացար, դուր։ Ուրեմն իդիալ։ Ասում եմ կողքի, դուր, ուրեմն իդիալ։ Միջսենյակային դռների մեծ տեսականի իդիալ համակարգի խանութ ծրախներում։ Մինչև սեպտեմբերի 15-ը դռների նշված տեսականին ձեռք բերեք սկսած 29,900 դրամից։ Մանրամասները idealsystem.am կայքում։ Ոնց որ ասում են, բարով վայելեք։ Քանց որ շեֆս ասում դուր, ուրեմն իդիալ։ Իդիալ համակարգ, 27 տարի դեպի կատարելություն։
Գնում եմ Եգիպտոս։ Պատրիկիս լավ կնայես։ Ինչ ես դեմքիս նայում։ Դու ես ուզում Եգիպտոս գնաս։ Ուզում եմ, բայց նոր հեռախոսել եմ ուզում։ Թիմում շատ հզոր սմարթֆոն կա։ Կամերան 108 մեգապիքսել։ Հետնել իդեալական ուսապարկ են տալիս։ Ու ամենակարևորը, Եգիպտոսի ուղեգիր կարող ես շահել։ Ձեր Բեթիմից Honor 200 Lite smartphone-ն ամսական սկսած 2400 դրամից եւ ստացիր գեղեցիկ ուսապարկ ու ամենակարևորը հնարավորություն շահելու 100-ից ավել ուղեգրերից մեկը դեպի Եգիպտոս։ Team Telecom Armenia, երկարացրու ամառը։ Շնորհակալ ենք մեր թողարկումը առաջին լրատվականի ուղիղ եթերում կրկին Մեհրաբյան օնլայնն է, ես Ռուբեն Մեհրաբյանն եմ։ Այս իրադարձությունները, որոնք տեղի են ունենում թե ռուս-ուկրաինական ճակատում, թե Բաքվում մասնավորապես Պուտինի պետական այցը եւ այնտեղ հնչած այդ հայտարարությունները կապված հայ-ադրբեջանական հարաբերությունների կարգավորման հետ ուշադրության են արժանանում նաև Ֆրանսիան, որովհետև այս ամենը շոշափում է նաև Ֆրանսիայի շահերը։ Քիչ առաջ մենք խոսում ենք, թե ինչպես է այդ ամենը երևում Միացյալ Նահանգներից, այժմ կտեղափոխվենք Ֆրանսիա եւ ես ուզում եմ ներկայացնել մեր հարգարժան հյուրին տեսակապով Փարիզից, մեր հյուրն է Կայծ Մինասյանը, ֆրանսահայ քաղաքագետ։ Բարով եք եկել, պարոն Մինասյան, շնորհակալ եմ հրավերս ընդունելու համար։ Նախ մեր քննարկումը սկսենք նրանից, թե ինչ ներքաղաքական իրավիճակ է ներկայումս Ֆրանսիայում, որը այս կառավարության ձևավորման փուլում է եւ ոնց որ թե մոտենում է վերջնաժամ կետը։ Ինչ նորություն մենք ունենք այստեղ, ինչ այսպես միտումներ կան այստեղ եւ ինչ զարգացումներն են ձեզ թվում առավել հավանական, համեցեք։ Բարև ձեզ եւ շնորհակալություն հրավերի համար։ Մենք խոսքով ասեմ, որ մենք սպասում ենք, որ նոր կառավարությունը, նոր վարչաբերի անունը հիմա օլիմպիկական խաղերին հետո նոր մտմրորդը ստեղծվեց Ֆրանսիայի մեջ, Փարիզին, եւ նախագահ Մակրոնը գուզե բահել այդ ծրագան մտմրորդը եւ ադիգա գնշանագե փորձել մեգուն գտնել, որ գրնա իրականացնել կամ ներկայացնել այդ ծրագան մտոլորդը, ուրեմն մեկ, որ կարող է ներտալ, մեկ, որ կարող է թե Աչագոմյան եւ թե Ցաղագոմյան ուժերի հետ համակորդացի։ Հիմա քանի մանուններ կան, բայց ես չեմ ուզում Արամ հրաբարագային ասել այդ անունները, բայց անշուշտ այդ նոր վարչապետը պիտի լինի ժամանակավոր, քանի որ կառավարություն գտարնա խորտարանի մեզամասության, եթե կարելի ասել այդպես, սպառնալիքի սատրանքի ընդդագը, եւ սա իրականություն, ուրեմն անորոշ է դագավին, բայց շուտով նախական պիտի հանդիպի բոլոր քաղաքական ուժերում եւ հետո պիտի մեգուն առաջարկի, սպասենք մի քիչ։ Դե ինչ, սպասենք, հաշված օրեր են մնացել,
հավանաբար զարգացումներ նաև կլինեն այդ վերջնաժամկետին ընթերցողը։ Պարոն Մինասյան, հիմա անդրադառնանք մեր տարածաշրջանում տեղի ունեցող զարգացումներին։ Ռուսաստանի ղեկավարը պետական այց կատարեց Բաքու, ընդ որում այն իրադարձությունների ֆոնին, որոնք տեղի են ունենում Կուրսկի մարզում եւ հարևան մարզերում, որոնք սահմանակից են Ուկրաինային, որտեղ Ուկրաինան ուղղակի այսպես շռնդալից հաջողություններ է գրանցում, եւ Ռուսաստանն էլ դրսեւորում է ուղղակի անզորություն սրա դեմ նառնելու ինչ որ ձևով։ Ռուսաստանը պարզվում է նույնիսկ այսպես մոբիլ խմբերի օպերատիվ ռեզերվ չունի, այսպես կարճ պատրաստության, որ ուղարկի այդ պատերազմական գոտի, որը արդեն առաջին անգամ 41 թվականից հետո տեղափոխվել է ռուսական տարածք։ Եվ թվում էր, թե ունենալով բանակում այդպիսի վիճակ, գլխավոր հրամանատարը պետք է լիներ երկրի ներսում, բայց Պուտինը վեր է կենում և գնում է Բաքու, այն էլ ոչ ավել ոչ պակաս պետական այցով, ու ինչ-որ հայտարարություններ, էլ հնդկական օվկիանոս դուրս գալ, էլ նպաստել Հայաստան-Ադրբեջան հարաբերություններին, մեկ, մյուս, այս ամենը ո՞նց եք դուք մեկնաբանում, համեցեք։ Ուրեմն, քանի մը անկամանքներ ասեմ առանց տասավորելու միտքս, բայց գուզեմ քանի մը բաներ ասել։ Առաջին, ըստ ինձ, ինչ որ ես ուսումնասիրեմ, գվել ուզեմ և գգարտամ, երևի Վլադիմիր Պուտին, որ այցելեց Բաքուն, դեսագմը գսեմ, զգուշ պետք է լինենք, բայց դեսագմը խոսելի թուլացած նախագա է, որովհետև, ինչպես որ դուք ասեցիք, ներքին վիճակը այնքան լավ չի, պատերազմական վիճակը այնքան լավ չի, Կուրսկի մարզի գործողությունները շարունակվում են, առաջին անգամն է, որ այնպիսի դեպք կբադայի Ռուսաստանի տարածքին վրա, եթե չաշվենք, որ Չեչենիան տարածքեն դուրս է, բայց ասենք այնպես, այնքան մոտ Մոսկովային, 41-ը թվականին է սկսյալ, ինչպես որ դուք ասեցիք, բայց թուլասած ծելով չի նշանակում, թե բոլորովին դգար, որովհետև մարդը կարող է վտանգավոր լինել, քանի որ վիրավոր կազան է, և սկսում է Ադրբեջանին, որովհետև պատմության մեջ Ռուսաստանի վերադարձը շրջանի մեջ միշտ Ադրբեջանին է սկսավ, հետո Հայաստան և երրորդ Վրաստան, բայց այս անգամ գերևի Իլամալիևը, որ շպացած նախակա մնե, ավելի սինիկ դարձավ, արդեն սինիկ էր, բայց ավելի սինիկ դարձավ, որովհետև գուզե ցույց տալ, ուզում է ցույց տալ Ալիևը, որ առաջին անգամ հենց Ռուսաստանն ինն է պետք Ադրբեջան, այլ ոչ թե Հագարակը։ Ես իբրև նախակա Ալիևը, այո, ընդունեց Ալիևին ցույց տալու համար, թե ես իմ թիր կորոշումը, իմ կեցվածքը ավելի զորավոր է հիմա, քան թե քեզ, ուրեմն ցույց տուր, թե ինչ պետք ունի, հետո նայենք, և դեսագմը խաղը գխաղա Ալիևը Պուտինի հետ, և նախակա Պուտինը քնած Բաքու, քանի մը պատճառներով, անշուշտ ուղագի Մինչանցկի հարցը Հայաստանի հետ, հետո Բաշկարստանի հետ հարցը, երրորդ գազի պայմանագիրի հետ հարցը, և չորրորդ, չմոռնանք, որ միջին Միջանցկը շատ կարևոր է Ռուսաստանի համար, որ Կազախստանեն մինչև Եվրոպա անցնելով Գասպանցով, Ադրբեջան, Վրաստան, ինչու՞ չէ Հայաստան, Թուրքիան և կամ Սևծով և Եվրոպա, ինչու՞ չէ Հայաստան, որ Զանգեզուրի Միջանցկը, որ ասում ենք Սյունիքում,
Եթե վերցնենք, ընդունում ենք Հայաստանի վարչապետի առաջարկը, այդ խաղաղության խաչմերուկի առաջարկը, ուրեմն այդ միջին միջանցքը գտնա մտնել, համապատասխանել այդ քաղաքարի հետ, եւ արեմուտքը պաշտպանում է այդ վարչապետին առաջարկին, բոլոր խաղացողները ընդունում են, բացի ուրեմն Ռուսաստան եւ մի քիչ զգուշ Իրան, որովհետեւ Իրան վախենում է, որ այդ միջանցքը Հայաստանի սկողության դուրս մտնի, բայց ես չեմ կարծում։ Ուրեմն ասել գուզեմ, որ Ադրբեջանը խաղում է, ցույց է տալիս Պուտինին, որ կուզած բիչը լավ, որովհետև մեկ բան կարևոր է անդրադառնալ։ Եթե մտածենք իբրև Ադրբեջանի նախագահ, ինչ պիտի ասենք։ Պիտի ասենք, որ լավ, այլևս իմ դարածքին վրա ռուսական զորքեր չկա։ Չէ՞։ Փաստը, այո, փաստը դա։ Ուրեմն պաստորեն չի, պաստը չի գա։ Ուրեմն ինչու ես պետք է Ռուսաստանին ծրագիրը իրականացնեմ, ուրեմն 9-րդ գետը նոյեմբեր 9-ին պաստաթուղթին արգելով, ինչու պետք է իրականացնեմ, որպեսի ետ գանչեմ ռուսական զորքերը շրջանի մեջ։ Անիմաստ է։ Ես չեմ ասում, թե Ադիգա գծարայի հայկական շահերին, ոչ, որովհետև Ադրբեջանի համար, նայեցեք, Ադրբեջանի համար հետևյալ է հարցը։ Լավ, հանեցինք այդ Մինչանցկի հարցը օրագարկեն, ուրեմն տեսակը կհանեմ իմ վրաս ոևե ջնջումներ, այսինքն արեմդյան, ամերիկական և միջգոմ ռուսական ջնջումներ, բայց ես իբր թե հելոգ կգնամ, խաղաղության եմ ուզում, խաղաղություն եմ ուզում, բայց միսկոմ երբեք չեմ մոռնար, որ ուժի տարբերակը սեղանին վրա գմնա։ Եվ սա է, որ մենք պետք է շատ ուսկուշ լինենք և հետևինք իրադարձությունները, որովհետև մինչև այսօր այդ ուժի կործադումի տարբերակը սեղանին վրա է Ադրբեջանի։ Եվ թերևս սպասում է լավ պայմանները, որ իրականացի, բայց մենք պետք չէ թանթաղ լինենք, ավելի արագ, և ես ցեզի առաջարկ ունեմ հետո, որպեսի ցույց տանք, թե մենք նախաձեռնող ուժ ենք դագավին և մեր ճակատագիրը մեր ցերքի մեջ է։ Պարոն Մինասյան, այս այցի արդյունքներից մեկն էլ, ուղիղ արդյունքներից մեկն էլ եղավ այն, որ Ադրբեջանը նախ հետաքրքրվեց BRICS կոչվող կազմակերպությամբ, իսկ հետո այցից ժամեր անց հայտ ներկայացրեց եւ դրա մասին եղավ պաշտոնական հաղորդագրություն, որ Ադրբեջանը հայտ է ներկայացնում անդամակցելու այդ կազմակերպությանը։ Դա մեկ, երկրորդը դա ոնց որ թե ի պատասխան էր Միացյալ Նահանգների այն ակտիվության, որը Միացյալ Նահանգները դրսևորում է կապված թե Կենտրոնական Ասիայի, թե Հարավային Կովկասի, այսպես տնտեսական ինտեգրման այդ տարբեր նախագծերի հետ։ Եվ իհարկե բանակցային գործընթացում էլ, երբ Բաքուն հայտարարում է, որ Ռուսաստանը շարունակում է մնալ գերադասելի հարթակ Հայաստանի հետ, ուրեմն հարաբերությունները կարգավորելու այդ բանակցությունների համար, ընդ որում դա ասելով այն ֆոնին, որ երբ ռուսները էլ մեր դռները բաց են, եկեք խոսենք, 9-րդ կետ եւ այլն եւ այլն, այս ամենը ինչպես կարելի է գնահատել համեցեք։ Ուրեմն սկսելով BRICS, Ադրբեջանը, քանի որ մարդական հաղթանակ արսանարհեց 4 տարի առաջ եւ կամաց-կամաց ուզում է քաղաքական հաղթանակ արսանարհել, ինքը կգարձե, որ
եւ թերևս այդպես չի գիտեմ, բայց ինքը գգարձե որ շատ զորավոր պետություն է։ Եվ ընդունիլ իր տեխնազուճունը բրինքս շրջանին մեջ, շրջանագի մեջ, կնշանակե թե Ադրբեջան ջանսված է իբրև կարևոր պետություն աշխարհին։ Եվ Բաքուին համար շատ կարևոր է դիկա, բայց նայեք բրինքսի շրջանագին մեջ կան պետություններ, որ շատ մոտ գործընկերներ են Հայաստանի։ Այո։ Եվ օրինակ Իրան եւ Ինդիա։ Եվ ինչու՞ չէ Չինաստան, բայց գտնանանք Ինդիա եւ Իրանի վրա։ Այդ երկու պետությունները իրենց համար շատ կարեւոր է, որ հարկվի Հայաստանի տարածքային ամբողջականությունը։ Ուրեմն, եթե Ինդիա եւ Իրան կարողանան արցնել ուղագի հրաբարական Ադրբեջանին ընդունում են քեզ, բայց դու պետք է դարարես, որ ճանաչում ես Հայաստանի տարածքային ամբողջականությունը։ Եթե կարողանան այդպես անել, շատ լավ, որովհետև սա է, որ գբակցի բանակցությունների մեջ, որ Էյդար Ալիևը օրը պետք է ինքը իր փերանեն, պետք է լսենք, որ ես իբրև Ադրբեջանի անդրադիտության նախագահ ճանաչում եմ Հայաստանի տարածքային ապահովագրություն եւ այլն եւ այլն։ Սա է կարևոր մեկը։ Երկրորդ, ինչ որ գվերապելի Միացյալ Նահանգների այդ մտնոլորտի մեջ։ Միացյալ Նահանգները ուրեմն ընդրաբայկարի մեջ են, շարունակում են իրենց աշխատանքը, թե Միջին Արևելքի մեջ Գազայի շուրջ, թե Կովկասի մեջ, այո, թե Իրանի հետ շարունակում են, այսինքն սովորական բաներ են եւ միշտ հետևում են, եւ իրենց համար կարեւոր է փորձել, մինչեւ որ խաղաղություն հաստատվի Ադրբեջանի եւ Հայաստանի միջեւ, փորձել քոնե փորձել անջատել Հայաստան-Թուրքիա գաբը եւ մյուսկոմ Հայաստան-Ադրբեջան գաբը։ Եվ եթե Թուրքիան կարողանա, չգիտեմ երբ, չեմ կարծում, բայց ասենք թե Միացյալ Նահանգների ջնջումները բավական զորավոր են, եւ ասենք թե Քամալա Հարիսը հաղթեց նոյեմբերին ընդրությունները, ինքնաբերաբար Թուրքիան պետք է ընդրադառնա նոր կացությանեն եւ պետք է ընդրադառնա, որ այլևս եւ քանի ամիսեր ի վեր այբես է, եւ որ Թուրքիան բանակցում է Միացյալ Նահանգների հետ, այլևս հորագարքին վրա գա այդ հայաստանյան հրաբիդության այդ հարաբերություն բարելավումը, նորմալացումը։ Եվ Միացյալ Նահանգներին համար շատ կարևոր է, որ այդ գետը մնա հորագարքին հայաստանյան հրաբերության հետ հարցեր կապված։ Շատ կարևոր է, որ թուրքերը ընդրադառնան, որ օքեյ, հասկացանք, Միացյալ Նահանգներուն համար հայաստանյան հրաբերությունը կարևոր աստակմն է, ֆակտոր է։ Ադիգա մեկ։ Երկրորդ, ինչ որ գվերապերի ԱԲԿ-ին, ամեն ինչ կապված է ընդգրությունների նոյեմբերին։ Հիմա ուրիշ բան կա, որ շատ կարևոր է Ռուսաստանի հետ կապված, Վրաստանի շուտով, պիտի գազմագերբե ընդգրությունները օկտեմբերին։ Եվ ադիգա շատ կարևոր է թե Վրաստանի համար անշուշտ, գլխավորապես թե Հայաստանի համար, որովհետև եթե ասենք թե վրացի ժողովուրդը լավ ընդրի, այսինքն թեպի Եվրոպա, ասենք միզամասություն դա այն ուժերը, որ Եվրոպա մեդ են, այնադեն ոչ միայն Եվրոպական միությունը գշայի, ոչ միայն Վրաստանը գշայի, Հայաստանն էլ գշայի, ժողովրդավարություն գշայի, եւ ադիգա ուղագի ավելի մեծ ճանապարհ կունենանք թեպի Եվրոպա, եւ պիտի կարողանանք խոսել ուղագի Միացյալ Շուգայ Վրաստանի հետ։ Շատ կարևոր է։ Ուրեմն, եթե չաղթի Եվրոպա մեծ ուժերը, այնադեն դժվար վիճակի մեջ պիտի գտնվենք մենք հայաստանյան հրաբերությունը սելով։ Նայեցեք, օրինակ դամցեզի, որ Ռուսաստանը պիտի փորձի բան անել Վրաստանի մեջ, ինչ է, երկանի մոր առաջ գարտացի
Վրաստանի վարչապետի հայտարարությունը, ասելով, թե շատ կարևոր ընտրություններն են եւ ժողովուրդը, վրացիները պետք է որոշեն ապակային համար կամ պատերազմ, կամ խաղաղություն, պատերազմը կնշանակի իշխանություն դար Եվրոպամետ ուժերին եւ խաղաղությունը նշանակում է մեզի դվեք ցերցայինը, այսինքն երազանք, Վրաստանի երազանքի գուսակցություն։ Ուրեմն կամաց-կամաց ջնջումները պիտի իրակործվին եւ մինչեւ օկտեմբերին վստահաբար բաներ պիտի բադային Վրաստանի մեջ։ Լավ թեվա դուրի շանց, բայց սպառնալիք սատրանք եւ այլն։ Ինչ որ է Հայաստանին նալ պիտի պատրաստվի նոր այդ շարժումի նոր ալիքը, բայց չի գիտեմ եթե այդ ժողովուրդը պիտի նորեն կարևորություն չի դա, գուսամ, որ կարևորություն պիտի չի դա, որովհետև գիտենք, որ թուրսեն ամեն ինչ կազմակերպված է, եւ քանի որ մեր ժողովուրդը խելացի եւ խելոք ժողովուրդ է, ինքնապերապար պիտի մասնակցի ըստ ինձ, որովհետև գլխավոր բանը, որ չհասկացան այդ կազմակերպիչները, նախկինները, չհասկացան, որ հայ ժողովուրդը այլևս պատերազմը չի ուզում, չի ուզում ու վերջ։ Եվ այդ շարժումը, եթե ասենք շարժումը, այդ հոդը, որ գուկա, պատերազմի հոդն է, այդ շարժումը պիս կհոդի, եւ պատերազմական հոդ է գալիս իրենց։ Ուրեմն սա է կարևորը։ Ես գսեմ, ադիկա, ոչ Նիկոլագան եմ, ոչ Հագա Նիկոլ եմ, ադիկա, ես միայն Հայաստանյան հանրապետության շահեր գնայիմ, եւ այդ շարժումը, եթե շարունակվի, մանավանդ սեպտեմբերին, օկտեմբերին, որ մենք իրադարձություններ պիտի սպասելի են, այսին ձրակրված են, այսին Վրաստանի ընդրությունները, Միացյալ Նահանգների ընդրությունները եւ այլն, անիմաստ է եւ վտանգավոր է, եւ ուրիշներուն խաղ կխաղան, եւ սա է, որ պետք է անպայման անջատենք, սա է։ Մնացածը Ռուսաստանի կողմից ասել, թե դադարում ենք Հայաստանյան հանրապետության եւ այլն եւ այլն, ինչ պիտի անի Ռուսաստանը։ Անշուշտ պիտի ասի, մենք ախտանակի պետք ունենք, մենք ուզենք, որ 9-րդ գետը իրականացվի եւ այլն, բայց ու շատ միջոցներ չունի, եւ սա է խնդիրը, շատ միջոցներ չունի։ Իմիջիայլոց ասեմ, որ այն ուժերը, որ պաշտպանում են Պուտինը, Ռուսաստանը եւ սրբազանի շարժում, այո, գիտեն, որ եթե այսօրվա իշխանությունները Հայաստանում հերանան կամ ինչ գիտնամ դուրս ելեն թեմեն, ասենք, գնշանագե, թե ուղագի Միջանցքի իրականացումը, պատերազմը եւ այլն եւ այլն, եւ ինչպես եմ արեմուտքի գոմից, եթե այսօրվա իշխանությունները հերանան, արեմուտքը պիտի անջատե, պիտի գեցնե իր ամբողջ օժանդակությունը եւ քաղաքական օգնությունը։ Ես էլ գուզեմ, որ մենք Խաչմերուկին առջև կգտնվենք, եւ մենք նորեն գասեմ, ադիգա, շատ կարեւոր է, որ մեր դունը գառուցենք, որովհետեւ սա է, որ գնա մեզի հանգստացնել։ Մեր դունը սելով Հայաստանյան հանրապետությունը ու պետությունը, ուրիշ ոչինչ, երկրորդական է։ Պարոն Մինասյան, դուք այսպես նաև անցում կատարեցիք դեպի մեր ներքաղաքական օրակարգ, դեպքում մի հարց էլ այսպես եզրափակելով մեր քննարկումը դրա հետ կապված շոշափենք։ Այո, Հայաստանում հերթական խորհրդարանական ընտրությունները սպասվում են 2026-ի հունիսին, բայց հիմա էլ Հայաստանում այսպես փառատոնային, արցակուրթային, մի քիչ ֆուտբոլային, այսպես տրամադրությունը, մանավանդ օլիմպիադան էլ իրենն արեց, մի խոսքով, բայց հաշված օրեր են մնացել մինչև աշնան սկիզբ, եւ քաղաքական սեզոնը կբացվի նաեւ Երևանում։ Սրան զուգահեռ այդ ձեր ասած այդ շարժման ակտիվությունը, որը մեզ խոստանում են, ասենք սեպտեմբերի 4-ին են ինչ-որ նոր հանրահավաք խոստանում,
Մոսկվայում ծվարած ինչ-որ Հայաստանից փախած ինչ-որ դեմքեր են տարբեր ռուսական ալիքներ գնում եւ այնտեղից են ավել պակաս խոսում, հոխորտում, սպառնում, չգիտեմ, հազարով մի բան։ Բայց դրանք զուգահեռ նաեւ սեպտեմբերից կմեկնարկի մի ստորագրահավաք, որտեղ ժամանակ ստորագրողները համամիտ են այն մտքի հետ, որ պետք է Հայաստանում դա պարլամենտում քննարկվի, նշանակվի հանրաքվե, որպեսզի Հայաստանը հայտ ներկայացնի Եվրամիության անդամակցության համար, ինչը բնականաբար նշանակում է, որ այս ռուսական բոլոր միություններից Հայաստանը պետք է, ասենք, ինչ-որ ալգորիթմով դուրս գա։ Սրետ կապված, ինչպեսի զարգացումներ և դեպի ուր տանող զարգացումներ եք դուք հավանական համարում Հայաստանում, որպես այսպես կողքից դիտորդի, բայց նաև այո շահագրգիր, այո նախանձախնդիր դիտորդի աչքերով նայելիս, համեցեք։ Լավ հարց, Տվիկ, ուրեմն ես ասեմ հետևյալը, չի կարելի է թողնել քաղաքական դաշտը այդ սրբազանի և այդ ուժերին, որ եդև աշխատում են սեպտեմբերին սկսյալ, չի կարելի, ուրեմն քաղաքական դաշտը պետք է լեցնենք, ինչպես Հայաստանյան հրապետության մեջ կան ուժեր, որ պետք է նախաձեռնություններ առնեն, իշխանությունը պետք է լեցնի այդ օրակարգը, այդ դաշտը սեպտեմբերին, օկտեմբերին պետք է ցույց տա իշխանությունները, պետք է ցույց տան, որ քաղաքական դաշտը չի գնար մոնոպոլիզացնել բանին, այդ ուժերին, այդ շարժումին գոմից, ադիգա մեկ։ Ինչ որ կվերապելի Եվրաքվե, որ դուք եք խոսում, ես ասեցի, որ անշուշտ ես գազ կնամ և ինչ ու չէ կպաշտպանեմ, բայց մեկ բան պետք է անդրադառնա, և քանի անգամ ասեցի, նորից կասեմ, որ դեպի Եվրոպա երթալ նշանակում է մեծ փոփոխություն, և յուրաքանչյուր հայ պետք է մտածի, թե մենք, թե ես իբրև Հայաստանի քաղաքացի պատրաստ եմ գինը վճարել, դեպի այդ գինը վճարել, կամ ես իբրև անց պատրաստ եմ երթալ, թե ոչ, և ես կգարձեմ, որ շատ կարևոր է, որովհետև մեծ պատասխանատվություն է, ադիկա։ Երրորդ, խոսիլ դարաձել այդ քաղապարը հերթալ դեպի Եվրոպա, թեքվել դեպի Եվրոպա, չի նշանակում, թե մեկ անգամ են պիտի անդամակրվենք եվրոպական միջոցով։ Չէ, ոչ, ադանք բան չի գա, բայց քոնե հասարակությունը պետք է թռնե այդ նյութը և անդրադառնա, թե այո, մենք մեր աբական հոն է դեպի Եվրոպա, և ադիգա կնշանակի, թե մենք պետք է ամեն ինչ անենք, որպեսի մեր հասարակությունը, մեր պետությունը պատրաստվի այդ քաղապարեն, պատրաստվի այդ նպատակին անցնելը, 5 տարի, 10 տարի, 15 տարի, կարևոր չի, կարևոր այն է, որ ժողովուրդը հույս ունենա, որովհետև նայեցեք, երբ որ շատ կարևոր նախաձեռնություն է, ադիգա, ինչու, որովհետև այսօրվա վիճակը հետևյալն է, նախկինները բացացական են, ամեն ինչ վատ է, այդպես բաներ գսեն, որ ահա որ է վիճակը եւ այլն եւ այլն, ամեն ինչ վատ է, ամեն ինչ ըստ իրենց, եւ մասնավոր գսեն, որովհետեւ կադրած են, կադրած են, ուսախապ են, կադրած են, չեն գիտեր ինչպես անեն եւ այլն, ադիգա մեկ, մյուս կողմ իշխանություններ կան այսօր, որ կփորձեն ամեն ինչ անել, որպեսի վիճակը շտկվի, Նիկոլ Փաշինյանը ուզում է ախտանա, եւ այդ ախտանակը կնշանակի ստորագրություն, խաղաղության ստորագրություն, խաղաղության պայմանագրի ստորագրություն եւ այլն, երբ սպասելի եւ մարդը գնե ամեն ինչ, որպեսի այդ նպատակին անցնին, եւ հոնալ դժվարություններ կան, հանամբեր են եւ այլն, բայց հույսը ուր է, եւ սա է խնդիրը։ Եթե գուզենք, որ հասարակությունը մասնակցի քաղաքական կյանքին, պետք է հույս տալ իրենք, և հույսը հետևյալն է, որ ժողովուրդը պետք է փռնե այդ նյութը, Հայաստան-Եվրոպական միության հարցը, այդ
Եվրաքվեի նյութը եւ դարաձե խոսի մասնացի բանավեճներ եւ այլն եւ այլն որբեսի ժողովուրդ դեսնե որ աբակամը գա եւ հույս մը գա հույս պետք է ներշնչի ժողովրդի մեջ եւ հասարակության մեջ սա է ամենակարևորը Բարմինասան եւ մի հատ էլ այսպես ամփոփելով տեսեք գանք նաև հայ-ֆրանսական հարաբերություններին, որովհետև համենայն դեպս ըստ չհերքվող եւ չդեռ չհաստատվող լուրերի Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնը պետական այցով Հայաստան է ժամանելու սեպտեմբերին, դրա մասին իհարկե որևէ պաշտոնական բան չկա բայց պաշտոնապես Նիկոլ Փաշինյանն է իր հուլիսի 14-ին նվիրված ուղերձում հաստատել իր այդ պետական այցով Հայաստան այցելելու հրավերը Մակրոնին հանդիպումներ են եղել Լոնդոնում է հանդիպում եղել ինչ այդ էլ այսպես չեք կարծում լավ իմանալով հայ-ֆրանսական հարաբերությունների ներկայիս վիճակը, մակարդակը, ինչ եք կարծում, այս այցը, եթե լինի, ինչպիսի պայմանավորվածություններ պետք է ձեռք բերեն Հայաստանը և Ֆրանսիան որպես արդեն հարաբերությունների նոր մակարդակ, ձեր պատկերացրածով, համեցեք։ Շատ դժվար է պատասխանել, որովհետև չգիտենք, եթե պիտի իրականացվի, թե ոչ այդ ճամփորդությունը։ Ուրեմն ես կուզեմ շատ զգուշ լինել եւ չեմ գտնար խոսիլ այն բանի մասին, որ իրականության մեջ չի։ Բայց մեկ բան գտնամ ասել, որ Ֆրանսա-Հայաստանի հետ հարաբերությունները զարգանում են, բայց գրնան ավելի զարգացած լինեն, նայած այսօր Հայաստանի նոր կառավարության գազմին անդամները եւ այլն, ուրեմն ստագեցում է ֆրանսային կողմից, պետությունն անշուշտ աշխատում է որպեսի հարաբերություններ հայաստանյան հարաբերության ամենօր զարգանան, ադիգած ստագե, գիտեք, որ ֆրանսայի դեսպանը Հայաստանում բավական աշխուժ է, կամ շատ եւ ռադիկալ լավ է, բայց անբավարար է անշուշտ եւ նայած դե եթե շուտով իրականացվի գազմեվի կառավարություն, ավելի հստակ կլինի նախագահ Մակրոնին օրակարգը, որ ես չեմ գիտեմ, որովհետեւ ես պաշտպան չեմ։ Իհարկե, բնականաբար։ Համբեր չեմ, մամլու Թիվանի պատասխանատու չեմ, չգիտեմ։ Անգերձորեն։ Բայց ուրեմն ավելի լավ է սպասել մի քիչ, հետո կանդրադառնանք։ Շատ լավ, դեպքում մենք կանդրադառնանք արդեն երբ հստակություն կմտնի այդ ամենում ավելի մոտ այսպես այդ ժամկետներին։ Շատ շնորհակալ եմ, պարոն Մինասյան։ Մեկ բան կարելի է ավելցնել, որ եթե Էմանուել Մակրոնը այցելի Հայաստան, ինքնաբերաբար բաներ նյութեր պիտի բանա բանին շրջանին գայունացումը, ժողովրդավարացումը եւ ինքնապերապար կամ ավելի ճիշտ անուղագի ձևով Վրաստանի հետ կապված խոսքեր, անուղագի։ Շատ կարևոր դիտարկում էր, շատ շնորհակալ եմ, պարոն Մինասյան, եւս մեկ անգամ հրավերս ընդունելու համար եւ ձեր այս հանգամանալից դիտարկումները մեր հեռուստադիտողների հետ կիսվելու համար։ Բարին ընդ ձեզ։ Մերսի շատ, աջողություն ձեզ։ Ստացում։ Ահա մենք լսեցինք մեր ֆրանսահայ գործընկերոջը Կայծ Մինասյանին, քաղաքագետ, քաղաքական վերլուծաբան,
ով անդրադարձավ այն իրադարձություններին, որոնք տեղի ունենում թե Ֆրանսիայի ներսում, նաև մեր տարածաշրջանում, ինչպես նաև մենք արեցինք մի փոքր կանխատեսումներ կապված արդեն ապագայի հետ։ Այսօր այսքանը, թերևս հարգարժան տիկնայք եւ պարոնայք, կհանդիպենք արդեն վաղը։ Բարին ձեզ։Կանացրել ենք, անցնում ենք ռեմոնտին։ Դռները պետք է ընտրենք, որ հասկանանք ոնց ենք շարունակում։ Էս մեր կողքի խանութը մենակ է։ Դու տենց էլ չհասկացար, դուր։ Ուրեմն իդիալ։ Հասնում կողքի, դուր, ուրեմն իդիալ։ Միջսենյակային դռների մեծ տեսականի իդիալ համակարգի խանութ սրահներում։ Մինչև սեպտեմբերի 15-ը դռների նշված տեսականին ձեռք բերեք սկսած 29,900 դրամից։ Մանրամասները idealsystem.am կայքում։ Ոնց որ ասում են, բարո վայլեր։ Ոնց որ շեֆս ասում դուր, ուրեմն իդիալ։ Իդիալ համակարգ, 27 տարի դեպի կատարելություն։ Գնում եմ Եգիպտոս։ Պատրիկիս լավ կնայես։ Ինչ ես դեպքիս նայում։ Դու էլ ես ուզում Եգիպտոս գնաս։ Ուզում եմ, բայց նոր հեռախոսել եմ ուզում։ Թիմում շատ հզոր սմարթֆոն կա։ Կամերան 108 մեգապիքսել։ Հետն էլ իդեալականում սապարկ են տալիս։ Ու ամենակարևոր, Եգիպտոսի ուղեգիր կարող ես շահել։ Ձերբե թիմից Honor 200 Lite smartphone-ն ամսական սկսած 2400 դրամից եւ ստացիր գեղեցիկ ուսապարկ ու ամենակարևորը հնարավորություն շահելու 100-ից ավել ուղեգրերից մեկը դեպի Եգիպտոս։ Team Telecom Armenia, երկարացրու ամառը։